Բարի օր, շարունակում ենք իրադարձություններին հետևել առաջին լրատվականի ուղիղ եթերում, տաղավարում աշխատում է Վալոդիա Մուշեղյանը։ Աշխարհաքաղաքական կարևոր զարգացումներ, որոնք սերտորեն առնչվում են Հայաստանի հետ, կքննարկեմ Երևանի մամուլի ակումբի ղեկավար Բորիս Ամասարդյանի հետ, բարև ձեզ, պարոն Ամասարդյան։ Այս օրերին որոշվել է Ուկրաինայի, Մոլդովայի եւ Վրաստանի Եվրոպական միության անդամակցության տեկնածուի կարգավիճակ ստանալու հարցը եւ Ուկրաինայի եւ Մոլդովայի դեպքում գործընթացը կարծես թե անխոչընդոտ կարող է իրականացվել։ Վրաստանի դեպքում վերապահումներ կան, 12 կետանի առաջարկ է ներկայացվել, նախապայման է ներկայացվել Վրաստանին։ Ես տեղյակ եմ, պարոն Ավոսարդյան, որ օրերս դուք Բրյուսելում այս թեմայի առնչությամբ կարևոր քննարկում եք ունեցել։ Ես կուզեմ քննարկման տրամաբանությունը հասկանալ եւ Հայաստանը որքան ով կարել քննարկումներում։ Այո, փաստորեն նախորդին, երբ պետք է վերջնականապես որոշվի այդ երեք երկրների տեկնածության հարցը, բնականաբար Բրյուսելում բազմաթիվ դրան նվիրված քննարկումներ, միջոցառումներ են տեղի ունենում, այդ թվում նման մի միջոցառում տեղի ունեցավ Եվրոպական խորհրդարանում, նախաձեռնողը լիտվացի եվրոպական խորհրդարանի պատգամավոր Պետրաս Աստրավիչուսն է, ով ընդհանրապես շատ սերտ է կապված արևելյան գործընկերության հետ հարցերով, եւ քննարկման առարկան, այո, այդ երեք երկրների հարցներ, բայց նաեւ հրավիրել են Հայաստանից ներկայացուցիչ, իդեմս ինձ։ Դա կապված էր նրա հետ, որ քննարկումը ընդհանրապես կապված էր արևելյան գործընկերության ինդեքսի արդյունքների հետ, որտեղ փաստորեն Հայաստանը համարյա նույն վարկանիշը ունի, ինչ երեք տեկնացությանը հավակնող երկրները, եւ բնականաբար հարց էր առաջանում, ինչպես է ստացվել, որ Հայաստանը չունենալով այդ ստիմուլը, որևէ նոր կարգավիճակ ստանալու առումով, ինչպես է ինք, ասենք, բարեփոխումների առումով նույն մակարդակի վրա գտնվում, կամ մոտավորապես նույն։ Եվ իջ եզրահանգման է, քանի որ այդ ինդեքսի փորձագետներից մեկը նաև ես եմ, հրավիրված էի որպես բանախոս։ Նաև ես նաև շատ հետաքրքիր հարցեր առաջարկվում եւ վարողի կողմից, եւ նախաձեռնողի, ինչպես նաև մասնակիցների, իսկ ինչ կլիներ, եթե Հայաստանը նույնպես հավակներ տեխնատության կարգավիճակին, ինչքանով կփոխվեին թվերը, եւ այստեղ շատ հետաքրքիր է խոսել նրա մասին, թե ինչի շնորհիվ է, հա, Հայաստան այդ վարկանիշ ունենում։ Եթե ընդհանրապես հանվեր աշխարհակական կողմնորոշումների պահը կամ Եվրամիության հետ ֆորմալ մերձեցման բաղադրիչները, որտեղ ինդեքսը շատ տարբեր բաղադրիչներից է կազմված, եւ պարզ է, որ բուն կարգավիճակը հարաբերությունների այն երկրների ենթադրում է բավականին բարձր մակարդակ մերձեցման, հա, քաղաքական մերձեցման, եւ դրա շնորհիվ են, եթե առաջ են Հայաստանից, ապա հիմնականում դրա շնորհիվ են առաջ։ Ինչ վերաբերում է, ասենք, ժողովրդավարական ինստիտուտներին, ինչպիսին է խոսքի ազատությունը, հավաքների ազատությունը, ինտերակցիաների ազատությունը, քաղաքական պլուրալիզմը, բազմակարծությունը, այստեղ շատ երկրներից, այդ նույն երեք երկրներից շատերից առաջ է Հայաստանը, եւ իրոք շատ հետաքրքիր է, այնայցու ինչու է այդպես ստացվում, հա, կարծես թե մենք կարող ենք, նույն ես կարող եմ արձանագրել, քանի որ ամեն տարի մասնակցում եմ այդ ինդեքսի ձևավորմանը, որ Հայաստանում այդքան էլ ինտենսիվ բարեփոխումներ վերջի տարիներին սկսած երևի ամիջապես մեր շրջանակային համաձայնագրի ստորագրումից հետո 2017 թվականին առանձնապես ինչ-որ ջանքեր դրա հետ կապված, այո, Եվրամիության հետ առանձնապես բարեփոխումների ուղղությամբ մեծ ջանքեր չեն գործադրվում, քանի որ Հայաստանը շատ է կենտրոնացած ներքին, անվտանգային եւ այլ խնդիրների հետ, բայց պարզվում է, որ եւ նաեւ չունի այն ստիմուլը, որ ունեն այդ երեք երկրները, բայց պարզվում է, որ Հայաստանի այդպիսի բարձր դիրքերում գտնվելը պայմանավորված է որոշ շրջափուլերում Հայաստանի բավականին ակտիվ բարեփոխումների գործընթացը։ Ես կարանձնացնեի 1997-ից մինչև 2000 թվական, երբ Հայաստանը Եվրոպայի խորհրդի անդամ էր դառնում եւ ձգտում էր հնարավորինս բարձր
վարկանիշ ունենալ բարեփոխումների առումով, ինչպես նաև 2010-ից 2013, երբ Հայաստանը բանակցում էր ասոցիացիան համաձայնագիրը։ Այդ հայտնի գիշերը։ Այո, 2013 թվականի ընդհանրապես բոլոր երկրների համար արևելյան գործընկերության բավականին ճգնաժամային պահ առաջացավ, ինչը պայմանավորված էր հենց այդեն նրանով, որ արևելյան գործընկերությունը սկսեց դիտվել որպես աշխարհակահաղական բախման տարածք, հա, եւ բարեփոխումների օրակարգը բոլոր երկրներում կարծես թե երկրորդ պլան մղվեց եւ առաջին պլան մղվեցին ավտանգային հարցերը, հեղափոխությունները տարբեր երկրներում, իշխանափոխությունները, արտահերտ ընտրությունները, այսինքն ամեն ինչ կենտրոնացավ այդ ուղությունների վրա, բայց այն պաշարը, որ Հայաստանը կուտակել էր ժամանակին, Հայաստանը կարծես թե բոլորից քիչ է կորցրել։ Այսինքն մենք շարունակում ենք այդ պաշարը պահպանել, եւ ին բացատրությունը միակ կարող է լինել, որ դա մեր հասարակության ինչ-որ ներքին ձգտման արդյունք է ավելի շատ, կամ ինչ-որ մեկին գոհացնելու։ Թեև իհարկե այն մրցակցությունը, որ միշտ էլ կա, ես նույնիսկ բերեցի օրինակը, որ Հայաստանին քիչ է մտահոգում, որ մենք ասենք Հունգարիայի ցաղին առաջ ենք, թեև Հունգարիան Եվրամիության անդամ պետություն է ժողովրդավարական ինստիտուտների առումով, բայց երբ համեմատվում ենք Վրաստանի հետ, մենք շատ ենք ուրախանում, որ ինչ որ հարցում Վրաստանից առաջ ենք հարցնում, եւ երևի այդ հանգամանքը պլյուս մեր ներքին հասարակական պահանջը, որպեսզի մենք լինենք ժողովրդավարության առումով, մարդու իրավունքների առումով, պաշտպանվածության առումով մարդկանց առաջատար երկրներից մեկը գոնե այս տարածաշրջանում, եւ դա է հիմնական պատճառը։ Եթե դրան գումարվի նաեւ հետևողական քաղաքականությունը մեր իշխանությունների բարեփոխումները իրականացնել, նույնիսկ առանց հստակ ստիմուլի, հա, դառնալու տեխնացու կամ եսիմինչ, որքանով կարիք ունենք դրա, օրինակ դառնալ Եվրամիության կարգավիճակ ստանալ տեխնացու։ Դե տեսեք, Հայաստանի դեպքը ինչի մասին է խոսում, որ այն ինչ մենք անում ենք բարեփոխումների առումով, մենք առաջին անգամ առաջին հերթին մեզ համար ենք անում։ Այլ ոչ թե դառնալու այդ ընտանիքի անդամ։ Ոչ թե, հա, ինչ որ մեկի աչքերում լավ դիտվելու, եւ դա ամենակարևոր գործոնն է, որը նպաստում է երկրի զարգացմանը, ուրեմն այդ գործոնի վրա հնարավորինս շատ ուշադրություն է պետք դարձնել, եւ ասենք, եթե այդպես գնա եւ մենք խուսափենք լուրջ ճգնաժամերից կապված անվտանգության խորհրդի, մենք, ես չեմ բացառում անվտանգության հարցերի հետ, մենք կարող ենք որոշ ժամանակ անց դառնալ, ասենք, այնպիսի երկիր, որին պատրաստ են տրամադրել ցանկացած կարգավիճակ, եւ դա ընդունել գնալը այդ ուղությամբ կախված լինի մեզանից։ Ես կարծում եմ հենց դա պիտի լինի նպատակը եւ հասարակության եւ Հայաստանի իշխանությունների։ Բայց ընդունում եք, որ Հայաստանին այս ուղուց շեղելու ռիսկերն են մեծ։ Մենք չի մասին, օրինակ, ականատես եղանք ինչին 2013 թվականին։ Ինչպես նաեւ այսօր մենք տեսնում ենք, այսօր մենք տեսնում ենք, որ Հայաստանի դեմ բավականին լուրջ քարոշություն է իրականացվում, եւ մեր հարևանները փորձում են, ասենք, Եվրամիությանը համոզել, որ մենք Ռուսաստանի ստրուկն ենք, Ռուսաստանին համոզել, որ մենք դավաճան երկիր ենք եւ փորձում ենք Ռուսաստանից փոխվել եւ գնալ դեպի արևմուտք, այսինքն այդ կարգի աշխատանքը կատարվում է, եւ իհարկե շատ կարեւոր են այն օբյեկտիվ հետազոտությունները, որոնք իրականում ցույց են տալիս, թե ինչ ուղու զարգացման, ինչ ուղու վրա է Հայաստանը, եւ դա չպետք է կապված լինի բնականաբար Հայաստանի պայմաններում գոնե աշխարհակահաղական կողմնորոշումներից։ Ես նորից եմ կրկնում, մենք ոչ թե մեկի համար ենք լավություն անում, որ զարգանում ենք, այլ ինքներս մեզ։ Ես կուզեմ գնահատենք նաև Վրաստանի իրավիճակը, Վրաստանի շատ հետաքրքիր ներքաղաքական նաև կոնտեքստը ստացել։ Մենք տեսնում ենք նախագահը հանրավակ է անում ընդդեմ վարչապետի եւ կառավարության այն քաղաքականությանը, որը որթեգրեցին ռուս-ուկրաինական պատերազմում, համենայն դեպս ոչ պրոարևմտյան դիրքորոշում։ Եվ հետաքրքիր է, ինչու դիտարկել Վրաստանը, որովհետեւ երբ որ հարավային Կովկասը դիտարկում են, օրինակ, երթերությունների են շահերի տեսանկյունից, ունից հաստատապես առանձին չեն դիտարկում, հա, Վրաստան, Հայաստան, Ադրբեջան, այս երեք պետությունները միասնական որպես, չգիտեմ, համաձայն եք թե ոչ, դիտարկվում են ըստ տարբեր գնահատականների։ Դիտարկենք Վրաստանում իրավիճակը։ Դե փաստորեն մի փոքր այլ կերպ, եթե վերցնենք արևելյան գործընկերության վեց երկրներին, բաժանումը մի փոքր այլ կերպ էր,
ասենք ի սկզբանե երբ դեռ Հայաստանը չսկսեց ասոցիացիան համաձայնագրի շուրջ բանակցությունները, որտեղ մի փոքր ուշացումով մենք դա սկսեցինք, համարվում էր, որ Վրաստանը, Մոլդովան եւ Ուկրաինան, քանի որ ունեն հստակ ուղղվածություն դեպի արևմուտք, իրանք մի խումբ են, Հայաստանը, Բելարուսը, Ադրբեջանը, մեկ այլ խումբ են, քանի որ գտնվում ենք կամ այլ աշխարհակահայական միավորի մեջ, կամ ընդհանրապես որևէ մեկով, ինչպես Ադրբեջանը, գոնե ակնհայտորեն հետաքրված չենք։ Հետագայում, երբ ասոցիացիան համաձայնագրի շուրջ Հայաստանը սկսեց բանակցել եւ Հայաստանի բարեփոխումների տեմպը շատ ավելի բարձր, քան այն մյուս երեք երկրների հետ, մեզ միացրեցին այդ արդեն քարյակին։ Հետո երբ Հայաստանը հրաժարվեց, Հայաստանը մի տեսակ մեջտեղում հայտնվեց, որտեղ իր վարկանիշային տվյալներով ինքը ավելի մոտ էր 3-ին, բայց իր եվրամիության այդ մերձեցման հավակնություններով ավելի մոտ էր այն մյուս 2-ին, եւ փաստորեն այդ տարօրինակ վիճակում մենք շարունակում ենք գտնվել, ոչ այնտեղ, ոչ այստեղ։ Բայց պիտի նաև հասկանանք, որ այսօր հաշվի առնելով ինչպիսի անվտանգային եւ այլ մարտահրավերներ կան Եվրոպայում, ավելի շատ ուշադրություն է դարձվում հենց աշխարհակահայական վարքագծին եւ վեկտորներին, ուղղվածությանը, կողմնորոշումներին, եւ Վրաստանը ինչ թվում է որոշ չափով առանձնացվեց այս մյուս երկու երկրներից, այն պատճառով ոչ միայն որ ունի որոշ խնդիրներ եւ իրականում ունի ժողովրդավարական ինստիտուտների հետ որոշ խնդիրներ, բայց նաեւ որ հստակ չի կողմնորոշվել Ուկրաինայի շուրջ զարգացումների առումով, այսինքն չի միանում պատժամիջոցներին եւ մեկ-մեկ այնպիսի հայտարարություններ է անում ուղված Եվրամիությանը, որը այնտեղ շատերին կարող է դուր չգալ, եւ դա է պատճառներից մեկը, կարծում եմ, ինչու Վրաստանը նույն կարգավիճակը չի ստանում, թեև այն 12 առաջարկները կամ նախապայմանները, որոնք գրված են, նրանք օբյեկտիվորեն արտացոլում են այն մարտահրավերները, որոնք կան Վրաստանում, եւ ինչն է հետարքիր, որ եթե մենք նայենք դրանց մեծամասնությունը, այս կամ այն կերպ նաեւ կարեւոր է մեզ համար, որտեւ եթե մենք համադրում ենք այն խնդիրները, որոնք դրված են Վրաստանի առջեւ, մենք էլ դա ունենք, այսինքն այն կառույցները, այն ինստիտուտները, որոնք պետք է որոշեն մեզ մոտ ժողովրդավարացման մակարդակը, այդ ինստիտուտների անկախությունը, ինչպես դա ֆիքսված է Վրաստանի դեպքում, նման խնդիրներ ունենք նաև մենք, եւ պետք է հնարավորինս հաշվի առնենք եւ վերաբերմունքը Եվրամիության, եթե ուզում ենք ստանալ անհրաժեշտ աջակցություն եւ քաղաքական եւ տնտեսական ֆինանսական ներդրումը, դա է ուզում հասկանալ, ֆինանսական մեծ հսկա փաթեթները, որոնց մասին հայտարարվեց, հա, դրանք որքանով են կապվում, վստահաբար կապվում են նաեւ նշանակ կապվում են ցուցանիշների հետ, ի վերջո երաշխիքները, որ այդ գումարները կօգտագործվեն ճիշտ նպատակների համար, կապված են նրանից, ինչպիսին է կառավարման համակարգը տվյալ։ Իսկ նպատակները ներդրում փոխվել են, եթե հաշվառնենք ռուս-ուկրաինական ճակատամարտը եւ դրա հետեւանքով ստացված իրավիճակը, դուք ձեր խոսքում նշեցիք, որ այսօր Եվրամիությունը դիտարկում առավել շատ աշխարհակահայական կողմնորոշվածությամբ խնդիրները, քան որշակի առումով փոխվել են այդ առաջնահերթությունները, եւ ոչ միայն այն պատճառով, որ Եվրամիությունը մեծ ուշադրություն է դարձնում աշխարհակահայական կողմնորոշումներին, բայց նաև այն պատճառով, որ բնականաբար այն ֆինանսական հոսքերը, հոսքերի ուղղվածությունը նույնպես փոխվում է, եւ ես այսօր կարդացի տարբեր կազմակերպությունների համար հնարավորությունը ստանալ դրամաշնորներ տարբեր եվրամիության կառույցներից, համարյա բոլորը կամ պետք է կապված լինեն Ուկրաինայի հետ, կամ հենց Ուկրաինայում պետք է ծախսվեն։ Դա վերաբերում է նաև, կարծում եմ, որոշ չափով իշխանություններին, կառավարությանը, պետություններին տրամադրվող գումարներին, այսինքն այս կամ այն կերպ այն, ինչ դու փորձում ես անել քո հետ, պետք է կապված լինի նաև անվտանգային հարցերի լուծմանը, եւ եթե մենք վերլուծենք այն փաթեթը, որը դեռ 2021 թվականին 26 միլիարդ առաջարկվել է Հայաստանին, մենք այնտեղ կտեսնենք, որ այնտեղ տարածաշրջանային անվտանգության եւ տարածաշրջանային զարգացման համար հստակ, այսպես, ակնարկներ կան,
այսինքն դու ոչ միայն զբաղվում ես նրանով, որ քո երկրի խնդիրներն ես լուծում սոցիալ-տնտեսական եւ այլ, այլ նաեւ դա պետք է օգտակար լինի, պիտանի լինի տարածաշրջանում խաղաղություն եւ շատ լավ թեմայի եկանք, այնտեղ առանցքային էր Սյունիքի ընդգրկվածությունը, հա, միշտ խոսում էին փոքր միջին ձեռնարկությունների զարգացում, ենթակառուցվածքների զարգացում, իսկ Սյունիքը այսօր շատերի պատմամբ խոշոր խաղացողների շայրի հանգույց է տարածաշրջանում։ Միանշանակ, որտեվ շատ լավ հասկանում ենք, որ եթե լինի հերթական սրացում մեզ մոտ, ապա այն բոլորից շատ ազդելու է հենց Սյունիքի որպես Հայաստանի ամենահարավային մարզի վրա, եւ եթե չլինի այդ մեր երկրի մասում չլինեն զարգացման գործընթացներ, եթե չլինեն այնպիսի չիրականացնեն այնպիսի ծրագրեր, որոնք այնտեղ բնակչության եւ զբաղվածությունը կապահովեն եւ ասենք հանգիստ եւ հանդարտ կյանք ապահովեն, ապա բնականաբար մարտահրավերները շատ ավել կլինեն եւ դա գիտակցում են Արևմուտքում, դա գիտակցում են Եվրամիությունում եւ դա է պատճառը, ինչու այո Սյունիքի նկատմամբ այդ կարգի ուշադրություն կա։ Վրաստան ու Հայաստանն այսօր ընդհանուր իչ մարտահրավերներ ունեն։ Այս կոնտեքստում նաև դիտարկենք Դիլիջանյան այցը Վրաստանի վարչապետի եւ Հայաստանի վարչապետի հանդիպումը։ Բնականաբար, եթե մենք վերցնենք էլի այն բաժանումը, որ կա Արևելյան գործընկերության մեջ եւ 4 առաջատարները գումարենք Հայաստանի նույնպես այնտեղ, ապա այդ 4-ից 2-ը գտնվում են այստեղ եւ բնականաբար Եվրամիությունը շատ շահագրգռված կլինի, որպեսզի իրենց միջև համագործակցությունը, իրենց միջև հարթակցական կապերը հնարավորինս զարգանան։ Ողջունելի է, որ եւ Վրաստանի եւ Հայաստանի իշխանությունները միշտ պատրաստ են երկխոսության եւ քննարկելու տարբեր համատեղ ծրագրեր եւ համատեղ նպատակներ, եւ կարող ենք նաեւ այդ համատեքստում դիտարկել վարչապետի այդ համապատասխան տարածաշրջաններ Հայաստանի, բայց ես ուզում եմ եւս մեկ հանգամանքի վրա մեր ուշադրությունը դարձնենք, որ նորից վերադառնալով այն 12 նախապայմաններին, մենք պիտի ուշադիր ուսումնասիրենք, որտեվ ի վերջո նույնիսկ Վրաստանի մինչև մի քանի օր առաջ նույնիսկ Վրաստանի վարչապետը Ղարեբաշվիլին հայտարարեց, որ Վրաստանը առաջինն էր ընդհանրապես, որ պետք է ստանար տեխնազուի կարգավիճակ, եւ դա պայմանավորված է նրանով, որ երկար ժամանակ իրոք Վրաստանում բարեփոխումները առավել ինտենսիվ եւ ակտիվ էին, եւ նաեւ զուգահեռաբար երևի տեղի ունենում այնպիսի քաղաքական եւ տնտեսական ոլորտում զարգացումներ, որոնք ի վերջո հանկարծ փոխեցին վերաբերմունքը։ Խոսքը գնում է նաեւ նրա մասին, որ փաստորեն այն ոչ ֆորմալ քաղաքական առաջնորդը այդ երկրի նաև խոշոր օլիգարխ է։ Այո։ Այսինքն կենտրոնացում ռեսուրսների երկրում, մասնավոր անձի ձեռքում, կամ մասնավոր անձերի ձեռքում, դա ուշադրությունի չի վրիպում, եւ դա դիտարկվում է որպես լուրջ խոչընդոտ երկրի զարգացման համար։ Այսինքն այդ առումով մենք նույնպես պետք է շատ ուրախ լինենք, որտեղ հասկանում ենք, որ Հայաստանում ցանկացած իշխանապահությունից հետո տեղի էր ունենում նաև սեփականության եւ տնտեսության մեջ առաջնային դիրք գրավելու առումով վերաբաշխումներ, եւ ցավոք այս 4 տարվա ժամանակաշրջանը միգուցե առաջի փուլում այդքան նկատելի չէր, բայց այդ նույն վերաբաշխումը մենք տեսնում ենք այստեղ, եւ ինչ որտեղ այն անխուսափելի է, բայց դա չպետք է բերի կենտրոնացմանը տնտեսական ազդեցությունների առանձին գործարարների, առավել եւս քաղաքականության հետ կապված գործարարների ձեռքերում, որտեվ որքան էլ ֆորմալ առումով մենք պետք է դրան արդարացումներ գտնենք, բացատրություններ գտնենք, բայց միամիտ կլիներ մեր կողմից, եթե մենք դա չնկատեինք։ Երկար ժամանակ դա չէր նկատվում Բիդինա Իվանիշվիլի հաշվով էլ Արևմուտքում, բայց վերջապես Եվրամիության երկակի ստանդարտներ, եթե Մոլդովայի, եթե համեմատել ունենք, այնտեղ ամեն ինչ այդքան իդեալական է։ Միևնույն ժամանակ բնականաբար իդեալական չէ, եւ հիմնական ես ոչ ֆորմալ խոսակցությունների նաբավանդակությունը երևի
հայտնեմ, որոնք զուգահեռ ֆորմալ միջոցառումների տեղի ունենում Բրյուսելում, մտահոգություն կա կառավարման համակարգի կոմպետենտության մակարդակի հետ կապված։ Եվ այսօր դա է, բացի անվտանգային մարտահրավերներից, սպառնալիքներից, որ կան Մոլդովայի նկատմամբ կապված ուկրաինական զարգացումների հետ, դա մտահոգիչ է, եւ դա նույնպես պետք է հաշվի առնենք, բայց եթե կապենք այս թեման սեփականության եւ դիրքերի, տնտեսության մեջ դիրքերի կենտրոնացման հետ, ապա Մոլդովան հենց այն օրինակներից է, որտեղ մեծ մասամբ հաջողվել է դա հաղթահարել։ Իրենք էլ ունեին իրենց Իվանիշվիլին, հա, պլախատնյուկը, որը հիմա այլևս երկրում չի եւ որևէ ազդեցություն երկրում զարգացումների վրա չի կարող ունենալ։ Մոտավորապես նույն դիրքերը փորձում էր գրավել նաեւ նախկին նախագահ կամ մինչեւ Մայա Սանդու նախագահ եղած Դոդոնը, որը ուզում էր փոխարինել իր թիմով հանդերձ Պլախատնյուկին, ինքն էլ այսօր փաստորեն հեռացված է այն ուզակներից։ Հայաստանը այդ ռիսկերի որ գոտում է։ Հերթականությամբ, թե դժվարանում եմ ասել, որտեվ իրոք մեր այսօրվա իրավիճակը շատ դժվար է համատել, ասենք, Ուկրաինայի իրավիճակի հետ, հա, միանգամայն այլ համատեքստում են գտնվում, որքան էլ մենք էլ ունենք անվտանգության հետ կապված խնդիրներ, բայց եթե համեմատենք էլի մեր հարևանների հետ, Ադրբեջանի մասին եկեք չխոսեք, դա արդեն լրիվ այլ քաղաքական, պետական մշակույթի մաս կազմող երկիր է, հա, եւ նրա վերադարձը այն նույն տրամաբանության մեջ, այն նույն օրակարգի մեջ, ինչ դրված էր արևելյան գործընկերության հիմքում, անհնարին է։ Բայց շահկապելով, հա, Թուրքիան է ցանկանում, կրկին խոսում է Եվրամիության ընտանիք գալու մասին, տարիներ շարունակ է իհարկե խոսում, հիմա ավելի է սրվել, հա։ Դա այսօր ինձ թվում է Թուրքիայի դեպքում ավելի շատ մարտահրավերական նշանակություն ունի, որպեսզի անընդհատ ինչ որ դժգոհություններ հայտնելու առիթներ ունենա արևմուտքի նկատմամբ եւ դրա դիմաց ինչ որ բան ստանալ, բայց եթե մենք հետևենք այն ուսումնասիրություններին, որոնք կան Թուրքիայում հասարակության կողմնորոշումների վրա, ապա այն հետաքրությունը, որը կար Եվրամիության անդամ դառնալու առումով, ասենք 22-23 տարի առաջ, այսօր չկա։ Այսօր Թուրքիայի բնակչության մեծամասնությունը այդ իղձերը չունի, եւ հակառակը մենք տեսնում ենք, որ 23 թվականի նախագահական ընտրություններից առաջ ամենա ուժեղ խաղակարտը դա ազգայնական եւ մասամբ նաեւ կրոնական խաղակարտն է, որը Էրդողանի քաղաքականության ներքին կիրառում է Էրդողանը։ Այնպես որ միակ երկիրը, ում հետ մենք ակնհայտորեն կարող ենք համատել, դա Վրաստանն է։ Բայց չմոռանանք, պարոն Ասլանյան, ինչու ես ուշադրությունը դարձնում եմ Վրաստանի արչեվ դրված 12 նախապայմաններին, որը ես կարաչարկեի ընկալել նաեւ որպես զգուշացում Հայաստանը։ Ահա, հետաքրքիր է։ Բայց ընդունում ենք, որ օրինակ Թուրքիայի անդամակցությունը Եվրամիության Հայաստանի համար կարող է շահական լինել, այն առումով, որ դա կարող է նաև որոշակի զսման գործիք դառնալ Թուրքիայի։ Եկեք ուզած-չուզած, որ կանել դա տխուրը, մենք պիտի խոսենք երկու Եվրամիությունների մասին։ Այն Եվրամիությունը, որը կար 20-25-30 տարի առաջ, որը բոլորի համար գրավիչ մի աշխարհակաղակական եւ տնտեսական եւ այլ կենտրոն էր, եւ բոլորը ուզում էին համագործակցել եւ հնարավորինս ֆորմալ առումով մտերիմ հարաբերություններ ունենալ, այսօր դա միանշանակ չի, եւ նույնիսկ Եվրամիությունում երկրները դասվում են արդեն մի քանի կարգերի, այդ թվում նաեւ կան երկրներ, որոնք զիջում են շատ վարկանիշներով նույն Հայաստանին կամ այլ արևելյան գործընկերության երկրներին։ Այսօր Եվրամիությունը այն փափուկ ուժի ռեսուրսը չունի, որ ուներ առաջ, բայց դա չի նշանակում, որ այն սկզբունքները, որոնք դրված են Եվրամիության հիմքում, նրանք կորցրել են իրենց նշանակությունը եւ կարեւորությունը։ Եվ նորից եմ կրկնում, անկախ ֆորմալ մերձեցումից Եվրամիության հետ, այդ սկզբունքները, այդ արժեքները մենք պետք է վերցնենք, հնարավորինս տեղայնացնենք, որտեվ ամեն դեպքում բոլոր երկրները իրարից տարբերվում են, բայց
դրանք պետք է շարունակեն օրակարգային հարցեր դառնան մեզ համար եւ միգուցե ոչ թե վաղը, բայց վաղը չէ մյուս օրը մենք դրա դրական արդյունքները կտեսնենք։ Որտեւ մեր ապագան այդ ուղությամբ եք պատկերացնում։ Ուղղակի այլ բան պատկերացնել անհնարին է կարծում եմ։ Շնորհակալ եմ հետաքրքիր զրույցի համար, պարոն Նավասարդյան, ես մեր դիտողներին հիշեցնեմ զրույցում է Երևանի մամուլի ակումբի ղեկավար Բորիս Նավասարդյանի հետ, իսկ դուք շարունակեք իրադարձությունների զարգացման հետևել մեզ հետ, քիչ անց կցանոթանանք Հասնեմ օրվա գլխավոր զարգացումներին։